Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ զբաղեցնել տեղերը, տեղադրել քարտերը եւ նախապատրաստվել գրանցման։ Գրանցում Հարգելի գործընկերներ, կան մարդիկ, ովքեր ուշացան եւ չգրանցվեցին։ Մեկ մարդ, այսպես թե այնպես։ Ես առաջարկում եմ 2 րոպե սպասել եւ եւս մեկ անգամ գրանցենք։ Մինչ այդ ես առաջարկում եմ շնորհավորել մեր գործընկեր Կնյազ Հասանովին իր ծննդյան տարեդարձի կապակցությամբ։ Պարոն Հասանով, ձեզ հաջողություններ ենք մաղթում եւ առողջություն։ Այսպիսով առաջարկում եմ եւս մեկ անգամ գրանցվել, գրանցում։ Հարգելի գործընկերներ, տեխնիկական անձնակազմին առաջարկում եմ ուշադիր լինել, գրանցում։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 51-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն գրանցումը շարունակվում է մինչև անհրաժեշտ թվով պատգամավորների գրանցումը, բայց ոչ ավել քան 4 ժամ։ Այսպիսով մեր գործընկերներին առաջարկում եմ 4 ժամվա ընթացքում գալ գրանցվել, որպեսզի մենք ունենանք կառավարության հետ հարցը պատասխան։ Շնորհակալություն։